Ընկերներ, եկեք տեսնենք, ինչպես կարելի է և պետք է օգտվել Faberlic ընկերության ակցիաներից։ Նախ և առաջ, բոլոր ակցիաներից օգտվելու համար հարկավոր է մտնել ձեր կաբինետը։ Ես հիմա արդեն իմ կաբինետում եմ, իմ լոգին պարոլը այստեղ մարդուկի վրա գրել եմ, Խաչատրյան Քնարիկ և այլն։ Так, եկեք տեսնենք։ Նախ խորհուրդ եմ տալիս առաջինը մտնել երեք գծիկների վրա ձախ անկյունում և իջնել, так, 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 новинки бизнес акции բաժինը։ Բայց ես մի հատ կդնեմ հիմա հայերեն, որ հայերենով լինի ամեն ինչ։ Եվ այստեղ կսկսեմ ուսումնասիրել ակցիաները։ Պետք է սովորել այս ակցիաները պրոստը ուշադիր կարդալ, ոչ մի բարդ բան չկա։ Ամեն ինչ բացատրված է այստեղ, եթե կարդանք, ամեն ինչ գրված է։ Ցանկացած շամպուն Expert Hair տնտեսմամբ մինչև 50% հատուկ գնով, կատալոգից կատարելով գնումներ սկսած 2990 դրամ։ Այսինքն, եթե դուք ձեր զամբյուղի մեջ արդեն ունեք 2990 դրամի պատվեր, կարող եք սա էլ ավելացնել ձեր զամբյուղին և գինը ավտոմատ կփոխվի։ Օրինակ, հիմա ես ավելացնեմ ու տեսնենք, տեսեք, գինը 1830 է, սխմում եմ ավելացնել, մտնում եմ իմ զամբյուղ, վերևը աջի վրա զամբյուղ և տեսնում ենք 1110 դրամ։ Всё, գինը ավտոմատ փոխվեց, քանի որ իմ զամբյուղում շատ ապրանքներ կան արդեն և ես կարող եմ նույնիսկ շատ վերցնել, որովհետև ամեն 3000-ի դիմաց մի հատ ինձ ակցիա տալիս, ուստի կարելի է այստեղ շատ վերցնել, որտեղ ես 98 հազարի զակազ ունեմ։ Այսինքն, կարող եմ 4 հատ վերցնել, 5 հատ վերցնել և 10 հատ վերցնել։ Մի խոսքով, հիմա ես չեմ ուզում այս շամպունը, հանեցինք։ Այսինքն, հետևաբար պետք է մտնել և նայել այս բոլոր ակցիաները։ Կա տարբեր ակցիաներ, որոնք տարբեր ձև են աշխատում, պետք է դրան ուշադիր լինեք։ Կարա լինի ակցիա, որ ասում է երկու հատը վերցրու հատուկ գնով, ուստի դու պետք է երկուսն էլ ավելացնես զամբյուղ, այդ դեպքում գինը ավտոմատ կփոխվի։ Տեսնենք։ Սա այդպիսի ակցիա փորձենք գտնել, որ դուք տեսնեք։ Հավաքածու։ Հավաքածու նշանակում է երկու հատը վերցնում ես, և սա ես վերցնում, և սլաքով գնում ես այդ երկրորդն ես վերցնում, երկուսն էլ ավելացնում ես զամբյուղին, և եթե երկուսն էլ ավելացնում ես զամբյուղի մեջ, գինը ավտոմատ իջնում է, պարզ է։ Կարելի է գնալ երրորդ էջը։ Ուզում եմ մի հատը գտնել, որը նվեր ա տալի։ Սրանք հավաքածուներ են բոլորը։ 1 պլյուս 1 հավասար է 3։ Այսինքն, սա ավելացրեցինք, սա ավելացրեցինք ու սա էլ ավելացրեցինք։ Հիմա, եթե մտնում ենք զամբյուղ, ցույց ա տալու, մեկը 10 դրամով, խնդրեմ, մի հատը 10 դրամ ա, մյուս երկուսը իրա նորմալ գնով ա, այսինքն ակցիան աշխատեց։ Ջնջեցինք։ Այսպես, նայում եք այդ ակցիաները։ Մյուս տիպի ակցիաները պետք է նայել, բիզնես, չէ։ Так, իջնենք ամենաներքև, չենք իջնում, так, սենց մտնենք, իջնենք ամենաներքևը սայթի և նայենք այստեղ ընկերություն և խորհրդատուին, խորհրդատուին, օգնություն, նորություններ, գործընկերություն։ Մտնում ենք գործընկերություն և այստեղ նայում ենք արդեն, էլի, այստեղ արդեն ակցիաներ են նոր գործընկերների համար նախատեսված և ընդհանրապես գործընկերների համար նախատեսված ակցիաներ։ Սրանք կատալոգային ակցիաներ չեն։ Չնայած այս մեկը կատալոգային է, որտեղ ամեն կատալոգ նորեկները ունեն նվեր, և այդ նվերները ամեն կատալոգ փոխվում են, տենց ակցիաները։ Մեկ էլ պետք է այս ակցիաները նայել, այստեղ երբ որ մտնենք այս ակցիայի մեջ, առաջին, օրինակ, նորեկները հիմա ստանան օմեգա, հետո եթե կատալոգը փոխվի, ուրիշ բան, ամեն կատալոգ փոխվում է, Այստեղ կարդում ենք ակցիայի պայմանները։ Ակցիայի պայմանները միշտ հստակ թվականներով, օրերով, ժամերով բացատրում է։ Պետք է կարդալ ու հասկանալ այդ ակցիայի պայմանները։ Ուստեղ կան նաև մեկնարկային ծրագրի մանրամասները, սա էլ մեկնարկային ծրագիրն է։ Մի խոսքով, պետք է մեկ էլ այս գործընկերական ակցիաների մեջ խորանալ։ Այստեղ հիմա մենյուն եթե նայենք ձախի վրա և մտնենք գլխավոր ցանկ, մտնենք համագործակցություն, ակցիաներ, ծրագրեր և այստեղ կա օրինակ, տեսեք, նոր խորհրդատուներին, բիզնեսի ակցիաները, VIP ծրագիր, և այս ակցիաներն ա պետք նայել, ուշադիր, սա VIP ծրագիրն է, սա մեծ ակցիա է, так, գլխավոր ցանկ, չէ՞։ Ահա, համագործակցություն և ակցիաներ, ծրագրեր։ Նոր խորհրդատուներին, բիզնեսի ակցիաները, լինում են բիզնեսի ակցիաներ, սա կոնկրետ հին ակցիա է, որը արդեն սպառվել է, այս ակցիան արդեն սպառվել է, շոկի գեներատորի ակցիան չեմ տեսնում ինչ որ, դա երևի VIP-ի մեջ է։ Համագործակցություն և այստեղ կարելի է նաև մարքեթինգ պլան ուսումնասիրել, նրանք ովքեր բիզնեսի եկամուտներով են հետաքրքրված։ Սա VIP ծրագիրն է, այսպես։ Երբ որ մտնում ենք արտադրանք, նաև ասենք մտնում ենք ինչ-որ ապրանքներ, այստեղ էլ են շատ ակցիաներ երևում, եկեք մտնենք շիճուկներ, խտանյութեր, օրինակ, և տեսնենք, որ այս ապրանքների վրա, օրինակ, տեսեք, այս Bloom կանաչ տուփի վրա, վերևը ձախ անկյունում կարմիր նվերի նշան է, սա խոսում է այն մասին, որ իր հետ կապված ինչ-որ ակցիա կա։ Իջնենք, կարող ենք կարդալ։ Цены на каникулах, скидки։ Ինքը ինչ-որ զեղչով է։ Անցնում ենք ու տեսնում ենք այս ակցիայով անցնող բոլոր զեղչված ապրանքները։ Այսպես։ Չգիտեմ ձեզ էլի ինչ ակցիաներ բացատրեմ, պատմեմ։ Մեկ էլ պետք է գիտակցել, որ եթե ձեր պատվերը 50 բալից ավել է, ապա դուք մյուս կատալոգ կարող եք օգտվել 26% զեղչից։ Այստեղ զեղչ տալիս է, տեսեք, 5390, օրինակ, այս օծանելիքը, և 3990, այստեղ արդեն զեղչ կա, բայց եթե դուք անեք, սա արդեն ես օգտվում եմ պայեստային գներից։ Եթե դուք էլ անեք 50 բալ զակազ, դուք էլ կունենաք սենց զեղչեր 26% ձեր կաբինետում։ Այսքան բան, ընկերներ, ձեզ հաճելի գնումներ։